Դրամար առաջարկում եմ հետևյալը, պարոն Թունյանը, որ ձևակերպեց հարցադրում է, պարոն Ամիջանյանը անդրադարձ կատարեց, պարոն Թունյան, հենց մեր ասածն էլ դա է, եկեք դա ասեք, հիմնավորեք, բացատրեք, ներկայացրեք։ Շատ լավ, չէ, որ մենք ի սկզբանե ուզում ենք ասենք, եթե նախատեսված էր մի հատ շիշ էլ գնվել, այսինքն դուք որոշել եք, որ իրենց փոխարեն դուք եք ուզում պատասխանեք։ Ես ընդամենը ասում եմ հետեւյալը։ Մենք հարցումը տվել էինք, այս հարցումը պատասխան չի ստացել։ Եկեք կանչենք պատասխաններ թող բացատրեն։ Այո, խնդրեմ, իհարկե։ Ես պարոն Թունյանի նաև վերած վար օրինակը հետ կապված։ Ասում եմ, թուքան պատասխանը այդ հարցին։ Հիմա այդ շիշը, որ պետք է գրվեր, գնվելա, բայց գնվելա հիմնադրամի փողերով։ Դու գիտեք, որ գնվելա։ Ենթադրենք, հա, ասեք, չէ, գնով ներողություն։ Իսկ դրամար նախատեսված փողը ծախսվելա մեկ այլ նպատակի համար, որ ձեր ոչ մեկի մոտ կասկած չի առաջացնի, ինչ է ծախսվել, չէ, ենթադրենք, թե։ Չէ, գիտեմ, բայց կարող պատ այնպիսի բանի վրա ծախսված է, որ դուք ասեք, հա, շատ լավ է, բայց եթե դուք ասեք, բա, չծախսեի գայդի, այն փողերը որը պետք չի, որ հիմա անեք այդ հայտարարությունը, որովհետև ի սկզբանե, եթե մենք ասում ենք, որ կանոնադրության, կանոնադրական խնդիրներին համահունչ ծախսումները պետք է լինեն, հա, դրա համար է նաև հիմնադրամի հավաքագրված միջոցների են ինչ որ դուք ասում եք դերեկան ձևով ավելի այդպես կշված միգուցե հավասարակշված ելույթով ճառում կարելի է ասել։ Չէ, չէ, եւ լսողները չեն հասկանալու ինչի վերաբերյալ։ Չէ, չէ, իմ ասած հետեւյալն է, իմ ասած հետեւյալն է, մինչև շիշը գնելու հաստատումը մի հատ ուսումնասիրենք, հասկանան գնվել է շիշը թե չէ։ Հələ վերջնական եզրակացությունը մի ասեք հիմա, մի հատ ուսումնասիրենք, հասկանանք ինչ է, որ վերջում որ ձևակերպեք եզրակացությունը։ Չէ, այ պրոբլեմը ես դա է, երբ որ պատասխանի մեջ հիմա երբ որ բյուջեի վերաբերյալ եզրակացությունը ներկայացրել է, այս ձեր ասած տրամաբանությունն է գործարվել դրվել այստեղ, սա ընդունելի բան չի իմ կարծիքով մեր հանձնաժողովի համար։ Այսինքն մենք կարիք չունենք ամբողջ պետական բյուջեի, հանձնաժողովի ֆունկցիա չունի ամբողջ պետական բյուջեի հաշվիքննությունը ուսումնասիրի, դա փառք Աստծո, պարոն Պապոյանի գլխավորած հանձնաժողովի խնդիրն է, բայց քնիչ հանձնաժողովը շատ ավելի կարևոր առաքելություն ունի կոնկրետ այս մասով։ Չէ, եթե եկան, դրա նշանակում է ձախողվել է հանձնաժողովի աշխատանքը։ Ես համաձայն չեմ, որ մենք ձախողման տարբերակով գնանք, հակառակը, ինչպես որ մենք նախորդ նիստի ժամ վերահաստատել ենք մեր մոտեցումը, մեր նպատակը անաչառ, օբյեկտիվ բացահայտել ամբողջ տեղեկատվությունը, եթե կան խախտումներ, բացահայտել դրանք, մեղավորներին առաջադրել պատասխանատվություն, վերականգնել միջոցները և փորձել նպաստել Հայաստան համահայկական հիմնադրամի